Այսպես տաղավորում է դեմոկրատական այլընտրան կուսակցության քաղաքական խորհրդի նախագահ Սոնե Սուրենյանցը, շնորհակալ եմ շատ պարոն Սուրենյանց, որ եկաք, մենք ներքաղաքականին իհարկե կանրադառնանք, գոնե թե այն առումով ոչ մինչդեռ լաչինը փակ է, Հայաստանում նախարար փոխվարչապետ են աշխատանքից ազատում, փոխնախարարներ են գնում, ընդդիմությունը որևէ քաղաքական հայտարարություն չի անում, մենք այդ հայտարարությունները չենք տեսնում, կարծես իրենց համար ոչինչ ես երկրում տեղի չի ունենում, մինչդեռ Արցախը փրկելու համար դուրս էին եկել տևական ժամանակ կռիվ ու պայքար էին մղում, տարօրինակ է առնվազն, բայց մի պահ անդրադառնանք նախ Արցախյան թեմային, Արցախյան թեմատիկային, հետո արդեն կապենք այն ներքաղաքական կյանքի հետ, եթե դեմ չեք։ Հիմա ըստ ձեզ հիմնական նպատակը սրավորն է, որտեղ մի նպատակ դժվար չէ, չնայած գլոբալ նպատակը զտումն է, հայերի այդտեղից էթնիկ զտումը, բայց այս պահին ինչ խնդիր են լուծում։ Մի քանի խնդիր են լուծում, ընդ որում բազմաշերտ Ադրբեջանի իշխանությունները միշտ ունենում են այսպես կոչված պահեստային սցենարներ, որպես կանոն, հետևաբար նրանք մի կրակոցով փորձում են մի քանի խնդիր լուծել։ Առաջինը նրանք փորձում են ճշտել այսօրվա Ռուսաստանի կարմիր գծերը, այսինքն փորձում են էսկալացիայի գնալ, հասկանալու համար, թե որտեղ է սկսվելու Ռուսաստանի համար կարմիր գիծը, որտեվ այս ստատուս քվոն, որը այսօր ձևավորվել է, միանգամայն այլ աշխարհաքաղաքական իրավիճակում է ձևավորվել, երբ որ չկար ուկրաինական պատերազմ, երբ չկար ռուսական կարողությունների իական սահմանափակում առհասարակ մեր տարածաշրջանում մասնավորապես։ Հիմա ադրբեջանցիները բնականաբար փորձում են հասկանալ, որտեղ է այն կարմիր գիծը, որ այլևս Ռուսաստանը թույլ չի տա Ադրբեջանին հատել, որտեվ այս գործողությունը գոնե առնվազն ռուսական խաղապահ առաքելության իմիջին ու հեղինակությանը հարվածում։ Երկրորդը, ես կարծում եմ, նրանք փորձում են ռուսական խաղապահ առաքելության ապահովման կոմունիկացիաների դիվերսիֆիկացիա անել, ինչպես, այսինքն հասնել նրան, որ ռուսները իրենց ապահովության հարցերը լուծեն Ադրբեջանի տրանսպորտային ենթակառուցվածքների միջոցով։ Այսինքն կախվածության մեջ կցա։ Այո, այսինքն կոպիտ ասած, ինչպես մեր Արցախի կոլեգաներից մեկն է այսօր դիպուկ նկատել, Սաֆոնովյան խաղապահ կոնտինգենտ են ուզում, որ ավելի շատ իրենց ձեռքին մահակ կլինի։ Այս խնդիրը չանտեսենք, սա շատ կարևոր խնդիր է իրականում, որտեղ ես օրինակ իրատես չեմ համարում, որ Ադրբեջանը այնքան կոնֆրոնտացիայի կգնա, որ այս պահին խաղապահ լինել չլինելու հարց կքննարկի, դա նույնիսկ իրատեսական չեմ համարում 2025 թվին։ Հետևաբար նա փորձում է խաղապահ առաքելությունը զրկել ատամներից կամ ծառայեցնել ավելի շատ իր շահերին։ Սաֆոնովյան տիպի խաղապահ առաքելության խնդիր է։ Շատ ներողություն եմ խնդրում, էլի շատ ներողություն եմ խնդրում։ Արդյոք ռուս խաղապահները Սաֆոնովյան կարող են դառնալ, որովհետև ինչ տարբերություն, եթե հիմա անգամ հարցը դրված լինի Շուշի Ստեփանակերտ ճանապարհի փոփոխության վրա, որ հայերը առհասարակ Շուշիի հատվածով չանցնեն, այս դեպքում ավելի շատ ադրբեջանցիներն են կորցնում, քան մենք, որովհետև ադրբեջանցիները Շուշիի ճանապարհով անցնող մեր հնարավորությունը կարող են ամեն պահի այսպես օգտագործել շրջափակելու համար ճանապարհը, փակելու, արգելափակելու համար։ Համաձայն եմ ձեր հետ։ Ինչպեսի ենթակառուցվածքում պիտի կաննաս լինեն այդ դեպքում խաղապահ զորախմբի։ Գիտեք, հիմա ես մանրամասների դետալների մեջ չեմ կարող այդպես շատ խորանալ, բայց ակնհայտորեն նրանց նույնիսկ խաղապահ առաքելության այսօրվա չեզոքությունը չի բավարարում։ Սա ակնհայտ է։ Նրանք ուզում են մանդատ, որ ավելի շատ կաշկանդված կլինի ադրբեջանական գործոնով։ Հիմա իրենց մամուլը, երբ որ նայում ենք, ակնհայտորեն երևում է, չէ՞, որ իրենք շատ հաճախ ադրբեջանական խաղապահ առաքելության, ռուսական խաղապահ առաքելության անաչառությունը դնում են կասկածի տակ։ Ինչպես մեր մոտ է քննադատվում, երկու անգամ ավելի նրանց մոտ է քննադատվում խաղապահ առաքելության գործնությունը։ Կան այլ նպատակներ ևս, Արցախի ժողովրդին ցույց տալ, որ ձեր ճակատագիրը մեր ձեռքում է, որ ոչ մի ինքնիշխանության և ազատության ցկտումներ չունենակ, որտեղ մենք ցանկացած պահի կարող ենք գետոյացնենք ձեզ։ Չորրորդ խնդիրը կապենք բնականաբար, որ Լաչինի Միջանսկի թեմայով փորձում են ճնշում գործադրել Հայաստանի վրա, դեռ չմոռանանք, չէ՞, որ այդ նոյեմբերի 9-ի
զինադադարից հետո կամ 44-օրյա պատերազմից հետո ավելի շուտ ցավոք սրտի Սյունիքը դարձավ հայ-ադրբեջանական հակամարտության բաղկացուցիչ եւ Ադրբեջանը միշտ փորձում է Լաչինի միջանցքը նույնացնել հնարավոր տրանսպորտային հաղորդակցության հետ, որը պայմանագրում հայտարարությունում միջանցքի կարգավիճակ չունի։ Մի քիչ հասկանալի չէ իհարկե ինչ կարգավիճակ ունի, որտեղ մյուս կողմից էլ մյուս կոմունիկացիաներից տարանջատված է։ Եվ 5-րդը չանտեսենք այնուամենայնիվ, որ կա նաև Ադրբեջանի ներքին սպառման համար թեմա, միշտ գտնում է Ալիևը իր իշխանության շուրջ կոնսոլիդացնելու սեփական PR-ը ապահովելու մեթոդներ։ Մի փուլում դա Զանգեզուրի միջանցքը, այս դեպքում Արցախի նկատմամբ տոտալ վերահսկողություն հաստատելու ձգտում, այսինքն հաղթողի ուժերի կերպարը, բայց սրանից մեր իրավիճակը չի թեթևանում, այս բոլոր վարկածներն են, որ մենք դիտարկում ենք, փաստացի մեզ հանգեցրել է մի իրավիճակի առաջ, որ Հայաստանի իշխանությունից պահանջվում են շատ ծանր լուծումներ, այդ թվում Արցախի իշխանությունից, ընդհանրապես Արցախում, ինչպեսի օրինակ, գիտեք, տեսեք, Արցախում ընդհանրապես ինձ համար շատ անհասկանալի վիճակ է, թող Արցախը մեր հայրենակիցները իհարկե չնեղանան, բայց տպավորություն է, որ այնտեղ նույնիսկ կոնսոլիդացված իշխանության հետ մենք գործ չունենք։ Տեսեք, նշանակվել է պետնախարար, որը մի 20 օր է չի կարողանում կառավարություն ձևավորել, ու չեմ էլ կարծում, թե խնդիրը միայն կադրերն են, որը հնարավոր չի լինում ըստ ամենայնի լայն քաղաքական կամ հանրային կոնսենսուս ձևավորել։ Ունեն անվտանգության խորհրդի քարտուղար, որը չգիտես ավտոնոմ է գործում, ինչ մանդատով է գործում, այո, հիմա ես չգիտեմ, օրինակ ինքը խաղապահ առաքելության ներկայացուցիչն է Արցախում, ինքը ասում է համակարգողն եմ աշխատանք, դա անհասկանալի է, ասում եմ, եւ ունենք ֆորմալիստական առումով ժողովրդի մանդատ ունեցող նախագահ, որը չգիտենք իրականում այս պահին ինչ լիազորություններ ունի, այս ամենի, այս ինստիտուցիոնալ ճգնաժամի կամ բսկտման ֆոնին հաճախ Արցախում Արցախից հնչում են շատ անհասկանալի ուրա հայրենասիրական հայտարարություններ, օրինակ բանակցենք միայն այն պայմանով, որ ճանաչեն մեր բացարձակ ինքնորոշման իրավունքը, կամ հիշում եք Վիտալի Բալասանյանը շաբաթներ առաջ հայտարարեց պաշտպանության բանակի վերազինման եւ այլն արդիականացման մասին, այսինքն մենք տեսնում ենք, որ մի խոսույթ էր զարգացվում Արցախում, որը իրական մարտահրավերների հետ որևէ կապ չուներ։ Մյուս կողմից ունենք Հայաստանի իշխանություն, որ այնքան է խճճվել իր հակասական ուղեկցի մեջ, որ ընդհանրապես չենք հասկանում որպես ձևակերպում ինչ է պատկերացնում Ղարաբաղ, Լեռնային Ղարաբաղի համար մեր իշխանությունը։ Մենք խոսում են միջազգային մեխանիզմի մասին, որի հետ կանգամ չենք տեսնում, մեկ ասում են արևմտյան տարբերակ չկա, մեկ էլ պարզվում է, որ այդ միջազգային մեխանիզմ կոչված է հենց միայն արևմտյան տարբերակով է նախատեսված, մեկ հակառուսական դեմարշի ականատես ենք լինում, մեկ ռուսական ծրագրի անվերապահ ընդունում, մեկ ընկնում ենք ինչ-որ քաղաքական գնահատականների հետևից, այդպես էլ մեր հանրության համար չհստակեցնելով այդ հապկը կոչվածի ինչ օգնության միջոցառումներ էր առաջարկում, որպես բովանդակություն էի նկատի ունեմ, այսինքն այսպիսի խճճված իրավիճակ է, եւ ես փնտրում եմ Արցախում կամ Հայաստանում այն առաջնորդին, որը իրական օրակարգով կգնա Բաքվի հետ դիալոգի, եկեք մենք մեզ ընդհանրապես մեր հասարակությանը չփոթեսնենք, այսօր Բաքվի եւ Ստեփանակերտի միջև սիմետրիկ երկխոսություն չի կարող տեղի ունենալ, աշխարհում չկա որևէ կենտրոն, որ այսօր Բաքու Ստեփանակերտ դիալոգի տակ հասկանում է օրինակ մի հետևանք, որը կարող է ենթադրել Արցախի բացարձակ ինքնորոշում, չկա այդպիսի աշխարհակաղակական կենտրոն, չկա, որ այսօր շահագրգռված է Լեռնային Ղարաբաղի անկախության օրակարգով, այսօր մաքսիմում ինչին մենք կարող ենք հասնել, արագ հարաբերությունների կարգավորումն է Ադրբեջանի հետ, որը կերաշխավորի նաև Լեռնային Ղարաբաղի վարչատարածքային քաղաքակրթական սուբյեկտությունն ու անվտանգությունը։ Ինչպես? Չպայմանավորվելով ավելի շատ ենք վտանգում։ Տեսեք, ես դարձյալ մնում եմ իմ կարծիքին, ձեր ստուդիայում եմ արտահայտել, որը շատ հակասական իմ միջալուց արձագանքներ եմ ունեցել։
տեսեք, ես մնում եմ նույն իմ այն համոզմանը, որ եթե Բաքուն առանձնապես շահագրգռված չէ խաղաղության պայմանագիր ստորագրելով, որովհետև մտածում է հաղթանակի էֆեկտը խորացնելու մասին, ընդհանրապես հաղթող երկրները որպես կանոն առանձնապես փաստաթղթավորման հարցում շատ շահագրգիր չեն արագ փաստաթղթավորման, որտեվ պարտվողն է օր առաջ ցանկանում պարտության էֆեկտը կանգնեցնել, չէ՞, ինստիտուցիոնալ ցանկացած խաղաղություն կանգնեցնում է պարտության հետևանքների խորացումը գոնե, բայց ես եթե Բաքվի կողմից իրենց տեսակետից դա հասկանալի է, մենք էլ չէ 94 թվից հետո առանձնապես պայմանագրերի բանի հարցով շահագրգռված չենք, որտեղ համարում ենք, որ խնդիրը լուծել ենք, հաղթող ենք եւ մտածում ենք, որ Ադրբեջանի շուր ավերսելու բան ունի, հիմա տեղերը փոխվել է, բայց տեսեք մեր իրանք չէին ավերսում, չէ՞, իրանք չէին ավերսում, բայց տեսեք հիմա, որովհետեւ իրանք շեշտը դրեցին ռազմաքաղաքական բալանսի արագ փոփոխության վրա, նո արագը տևեց տասնամյակներ, բայց այնուամենայնիվ իրենք պատմական հերանեկանում դա արագ է, արագ է. Հիմա տեսեք, մենք Արցախի մասին խոսեցի, որ ունենք ինստիտուցիոնալ բսկտված, ինստիտուցիոնալ առումով բսկտված իշխանություն, Հայաստանի իշխանությունն էլ այդպես էլ կարգավորման գործընթացը չկարողացավ դուրս բերել ներքաղաքական համատեքստից. Հասկանում եք, եթե չկա խիզախ իշխանություն, որը թեկուս ցավոտ զիշման գնով գնա, ինչ-որ խաղի կանոնների ստակեցման, իսկ խաղաղության պայմանագիրը դա է, մենք անթատ կորցնելու ենք, դա լինելու է Հայաստանի 140 կիլոմետրի օկուպացիան, դա լինելու է Լաչինի Միջանցքի փաստացի փակումը, որ հիմա ունենք, դա լինելու է դաշնակիցների անդուլ փնտրտուքը, որը չի բերում որևէ առարկայական հետևանքի, այս երկրին 20-30-40 տարի խաղաղության շրջան է պետք, որպեսզի մենք կարողանանք նոր, որ իսկապես նոր որակի պետություն ունենալ, քաղաքական, տնտեսական, ներքին բարեփոխումները, որոնք կանգեցնեն նոր որակի պետությանը։ Հիմա այս վիճակը Ադրբեջանի հետ ու Թուրքիայի հետ կոնֆրոնտացիայի այս վիճակը, ասում են ինչպես, այո, համաձայն եմ, ագրեսիվ են, բայց նույն ագրեսիվ որակարգը հնարավոր է ավելի հեշտ է չեզոք հասնել դիալոգի ու համաձայնությունների ճանապարհը։ Հապերից կողմից ներողություն եմ խնդրում, իրենց կողմից չէ, ցանկությունը պիտի լինի։ Իսկ մեր կողմից դուք Նիկոլ Փաշինյանը անդադար ասում է խաղաղության պայմանագրի մասին, հույս ուներ մինչև տարավերջին այդ փաստաթուղթը ստորագրվելու է։ Մի բան է, որ հայկական կողմն է դա շատ ուզում եւ բոլորը ծափարում են։ Մեկ այլ բան է, որ մյուս կողմերը դա չեն ցանկանում, պարոն Սուրենյան։ Հարգելի Դավիթ, ուրեմն հայկական կողմը շատ դեպքերում բովանդակություն չի դնում իր ասացի տակ։ Օրինակ, ունենք մենք խաղաղության պայմանագրի մեր օրակարգը։ Ոչ, մենք օգտվում ենք ադրբեջանականից։ Վերջ, այսինքն դու չունես օրակարգ, դու չունես նույնիսկ տեսլական եւ խաղում ես բացարձակապես այն խաղի կանոններով, բովանդակությունը չեմ ասում, նույնիսկ ընդհացակարգերի, կառուցակարգերի առումով, որը թելադրում է Բաքու։ Չենք ներկայացրել, չէ, մենք միջազգային հանրությանը պատասխանատվության փաստի առաջ չենք կանգնեցրել, սկսած Ռուսաստանից, վերջացրած Միացյալ Նահանգներով, այդ դեպքում իրենցից առանձնապես պահանջելու բան էլ չունենք, մենք իներցիայով տրված ենք խաղաղության ինչ-որ հոսանքի, ինչ-որ նարատիվի, որը ավելի շատ Բաքվից է եկել, Բաքուն էլ երբ որ ուզում է այդ խաղաղության գործընթացը խմբագրում է նման սադրանքներով, ես չեմ կարծում, որ հասկանալի համակարգված նպատակային քաղաքականության դեպքում հնարավոր չէ հասնել ինչ-որ խաղի կանոնների, համակեցության կանոնների մշակման Թուրքիայի ու Ադրբեջանի հետ։ Հա турբուլենտ է աշխարհը, հա լիքը բաներ կան, խանգարող են, բայց եկեք անկեղծ լինենք միջև վերջ, մեր իշխանությունն էլ վախենում է լայքեր ծափահարություններ կորցնելուց, մեր իշխանությունն էլ կարծում եք, բայց այո որ լայքերի ծափարություններից վախենում են, ինչու է Նիկոլ Փաշինյանը այսօր օրինակ հայտարարում, որ երբ որ իրեն անվանում են թուրք, ինքը դրանից բացարձակված չի զգում։ Դա ի՞նչ լայքերի, եթե լայքերի ծափարությունների մասին է խոսքը, այդ դեպքում նման հայտարարություններ առհասարակ չի հնչի։ Հա, բայց հայտարարություն ուրիշ բան է, գործնական քայլ ուրիշ բան է։ Կա Հայաստանում, կամ Արցախում իշխանավոր, որը ոչ թե խուճուշ ձևակերպումներով, այլ հստակ առանց ինչ-որ նշաձողի իջեցում, բան, այսպիսի քողարկո առանց քողածածկույտների մի խոսքով շատ ուղիղ
հայտարարի, որ Ժողովրդյան դաժան պատերազմի հետևանքով Արցախի անկախության օրակարգը այլևս կորսված է։ Մի պատկերացման շուրջ, որը ենթադրում է, ինչ որ ինքնավարություն Արցախի Ադրբեջանի կազմում, մյուս կողմից ասում են մենք լիարժեքորեն կողմ ենք ռուսական առաջարկներին, որով արկախված են մնում, այսինքն այս իշխանությունը ինքան հակասական մեսեջներ է տվել, որ հիմա եթե մենք փորձենք նույնաբովանդակ մի քանի տեքստեր հավաքել, կտեսնենք, որ ամեն զամբյուղում հավասար ու իրար հակասող արտահայտություններ կան հենց նույն Արցախի ու կարգավիճակի վերաբերյալ։ Լավ, եթե ձեր ասելով այս իշխանությունը գիտակցել է, մի հարց, որ Ռոբերտ Քոչարյանը ու իր թիմը պոպուլիստ են, որ նացիոնալ պոպուլիզմով են առաջնորդվում և կարող էին ընտրություններում իրենց թույլ տալ Վանոյի ասած քաղաքական գյադայությունը և Շուշին ու Հադրութը հետ բերելու օրակարգ ձևակերպեն, բա ինչ ասես իշխանության մասին, որը մի քանի քվեի համար հենց բանը հաստում է գործին, դարձյալ խապեց հասարակությանը, ընտրությունների գնալով, ընտրությունների ժամանակ խոստանալով Արցախի համար ինքնորոշում, անջատում հանուն փրկություն, Կոսովոյի նախադեպ եւ այլն եւ այլն, նույն քաղաքական գյադայությունը չի։ Այսինքն պլան չունեին, պարզապես հայտարարում էին։ Այսինքն հենց ժողովրդի քվեին է գալիս խոսքը, մեր քաղաքական համակարգի բոլոր սեգմենտները խապում են ժողովրդին, ինչպես անցած 20-25 տարում է, հա, եղել Լևոն Տեր-Պետրոսյանի հրաժարականից հետո, երբ որ դրսում բանակցել են զիջումների մասին, ընդ որում երբեմն անտեղի զիջումների, իսկ ներսում ներկայացրել են հայրենասերի պատմությանով հանուն քվեի կամ իշխանության պահպանման կամ իշխանության գալու։ Բայց այդ դրսում խոսել զիջումների մասին էլ էլ հասկացանք, չէ՞, ինչքան էլ զիջումների մասին խոսել են, զիջումները որևէ մեկը չի ընդունել։ Եվ երկրորդը, երբ որ խոսում ենք զիջումների մասին, հիշում ենք, չէ՞, հայտնի ձայնագրությունը Լուկաշենկոյի հետ, երբ Սերժ Սարգսյանին Լուկաշենկոն 5 միլիարդ առաջարկել էր 5 շրջանի համար, ինքը ասում էր, դեզ 7 եմ տալի թող։ Չէ, հասկանալի է, ես կոնկրետ դրվագ էի նկատի, չէ՞։ Օրինակի համար եմ ասում, ասել կուզեմ մինչև այսօր գոնե հստակ ապացույց չունենք, չէ՞, ինչ են։ Այո, չէ, բայց հստակ ապացույց ունենք ուրիշ բանի, որ անընդհատ այ փուլային տարբերակի մերժումից հետո 97-98 թվականներին, երբ որ Արցախը դերևս կարգավորման գործընթացի սուբյեկտ էր, այսինքն այդ հնարավոր պայմանագիրը բացային, որ փաստացի երաշխավորում էր Արցախի սուբյեկտությունը եւ շատ լայն այդ միջանկյալ կարգավիճակը շատ լայն ինքնակառավարման հնարավորություններ տալիս, նաեւ Արցախի սուբյեկտությունն էր ֆիքսում ֆորմալիստական տեսանկյունից, դա 94 թվի Եռակողմ զինադադարի ինստիտուցիոնալ շարունակությունը պետք է լիներ եւ մեր դիվանագիտության մեծ հաջողությունը։ Այդ դրանից հետո ես ուզում եմ մի բան ֆիքսենք, որ ամեն հաջորդ կարգավորման տարբերակ շատ ավելի վատն է եղել, շատ ավելի վատն է եղել, այսինքն մենք ունեցել ենք հետոընդհանուր պետության կոնցեպտ, հետո ունեցել ենք Կազանի փաստաթուղթ, որտեղ արդեն Արցախը սուբյեկտություն չուներ, մադրիդյան սկզբունքները դարձյալ քիչ թե շատ ընդունել էին, բայց առանց Արցախի սուբյեկտության, ու այսպես շարունակ վատ միջև Ադրբեջանը ստեղծեց մի այնպիսի իրավաքաղաքական համատեքստ իր համար, որով լեգիտիմացրեց նախարձակ լինելը կամ պատերազմ սանձազերծ։ Դե այդ կարան երկար քննարկենք, Պոնսմեյանց փաստը մնում է փաստ, որ 2020 թվականի նոյեմբերի 9-ից հետո արդեն բոլոր, բայց առաջի պատասխանատուն հիմա չլինի, որ ես նախկիների վրա եմ առաջի պատասխանատուն գործող իշխանությունն է։ Մենք այսօր բոլորս պիտի պահանջենք, որպեսզի պարոն Փաշինյան, ընդ որում սա ոչ թե ինչ որ հեգնական պահանջ է, իսկապես քաղաքական իմպերատիվից բխող պահանջ է։ Վերջապես մեր հասարակությունը պետք է անկեղծ իմանա, որտեղով են անցնում մեր իրական կարմիր գծերը։ Դե հիմա չկան այդ կարմիր գծերը, գծված չեն, այդ կարմիր գծերը գծված չեն անգամ Հայաստանի Հանրապետության
la Hortai Miusunis, în acest administrativ sahman. De ureme, Bavonseng, Haska, Num, Hasara, Kucian, consolidația. Imatesek, oinec, miat, șat, șat, poker, hars, beremeli, tetala e nars, poker, ci șat, scăzbunca e narsa. Noiemberi ini, era compasta, tti, ini, orcheti, arnavazan, mikani, interpretația, ceca. Ադրբեջանցի ընդհանրապես միջանցքից են խոսում, ռուսները ասում են, չէ, միջանց չի, բայց մենք պիտի վերահսկենք, ու Հայաստանն էլ լրիվ ուրիշ բան է ասում. Հայաստանն էլ ասում, ոչ մեկ էլ չի վերահսկենք, պարզապես երկու ռուսական մեքենա պիտի ունենա։ Այսինքն ստացվեց, որ առնվազն երեք ինտերպրետացիա հետ գործ ունենք, այսինքն սրանից էլ բխում է, որ ռազմաքաղաքական բալանսը կամ դիսբալանսն են որոշելու, այդ հարցը ոնց պիտի լուծվի, չէ՞ ի վերջո, եթե տարբեր են ինտերպրետացիաները հիմա։ Ամենք մեր ոչ դուք, հարգելի Դավիթ, ոչ ես, չգիտենք մեր երկրի իրական ներուժն ու պոտենցիալը, միջև որտեղ կարող ենք դիմակայել ճնշումներին, կամ որ դաշնակցի հնարավոր երաշխիքով կարող ենք կանգնեցնել։ Ասում եմ ինձ, կարմիր գիծը արդյոք, երբ Նիկոլ Փաշինյանը ՄԱԿ-ի ամբիոնից կլինի, որևէ այլ տեղից կլինի, Ալիևի հետ հանդիպմանը կլինի, Պրագայում կլինի, ասում եմ, որ Հայաստանի Հանրապետության 29,845 կիլոմետր տարածքը որևէ կերպ չի կարող խարխել, դա քարի վրա գրված է եւ խաղաղության գործընթացը եւ հարաբերությունների կարգավորման գործընթացը պիտի գնա երկուստեք տարածքային ամբողջականության ճանաչ։ Սա կարմիր գիծը թե այո, բայց այստեղ մի հատ կարևոր բան։ Եթե շարունակ դա ասում է իշխանություն, որը 152 կիլոմետր տարածք արդեն տվել է, սա առաջացնում է հարցեր ուղված հենց այդ իշխանությանը։ Այդ դեպքում ինչու քաղաքականությունը իշխանության չի կարողանում սպասարկել այդ խնդիրը։ Մյուս կողմից Փաշինյանը հիմա անկեղծ պիտի ասի նոեմբերին այն փաստաթուղթը, որի տակ ինքը ստորագրել է, եւ այսօրվա իր պատկերացումները իրար հետ սինխրոն են, ներդաշնակ են, թե ոչ։ Ի վերջո մեզ դեմ են տալի փաստաթուղթ, ասում են ձեր վարչապետն է, չէ՞ ստորագրել։ Հիմա այդտեղ ունենք մենք մանևրելու հնարավորություն, թե այնուամենայնիվ այդ կոմունիկացիան միջանցք չլինելով հանդերձ, յուս բոլոր կոմունիկացիաներից տարբերվելու է։ Կան հարցեր, որտեղ իշխանությունը պարզաբանելու խնդիր ունի, այդտեղ էլ մենք ֆորմալ իմաստով այդ 29 ու 8-ը չենք կորցնում, որտեղ արտատարածքային միջանցք բացառված է որ լինի, ու ամենայն դեպս բանակցային լուծումով, եթե ագրեսիա չլինի, աստված մի հարասցե, բայց հիմա այստեղ սուվերենիտետի կորստի հարցել չէ կա, եթե մի բան ամբողջովին դու չես վերահսկում, ա ֆորմալ առումով կարող է կոտարածք լինել, նմանատիպ հարցեր կան, կամ այդ գիտեք ինչու՞ն է այստեղ խնդիրը, պետք չի վախենալ ընդդիմության նարատիվից, պետք չի այդ հայ դատական բաներից այդքան վախենալ, այդ հակադարձումներից, եթե դա բալանսի վերջը։ Տեսեք, եթե ընդդիմության հետ երկխոսություն չես պատկերացնում, անկեղծ դիմիր հասարակությանը, անկեղծ դիմիր հասարակությանը։ Դե անկեղծ դիմումը հասարակությանը դառնում է պատմություն, գնում ազգային ժողովում ասում են նշաձողը պիտի իջ ասեն, ասում են դավաճա։ Ի բայց ով էր խնդիրը իրան դիմելուց 1 ժամ հետո ինչ-որ բունկերից արթարանալ, հասկանում եք, երբ որ պետության ղեկավարը հետևողական չի լինում, օրինակ տեսեք, մենք համեմատելու բան ունենք, չէ՞, մարդը 97 թվին կոնցեպցիա առաջարկեց, հետևողականորեն պնդեց, դա դարձավ իշխանության կորստի պատճառ, բայց այնուամենայնիվ մենք տեսանք, որ միած սկզբունքային մոտեցում կար, չէ՞, ի վերջո մենք չենք կարող հասարակ, դրանից հետո էլ սկզբունքային իրավիճակ կար, ոչ մի թիզ, այդ սկզբունքային չի, կարմիր գիծ չի, ոչ մի թիզն էլա, չէ՞, կարմիր գիծ, հա, բայց հիմա պիտի տեսնենք ինչ հանգեցրեց պատերազմին։ Մեզ ասում էին այդ ոչ մի թիզականները, չէ, դա էլ է մոտեցում, խնդիր չկա, բայց մեզ ասում էին այդ ոչ մի թիզականները, որ զիջելու ենք այն ժամանակ, երբ ստիպված լինենք, հիշում եք, երբ որ փող զիջումներից էինք խոսում, անձամբ ես այդ թվերին էլ եմ խոսել փող զիջումներից, անդդ բերանս փակել են ցեղակրոնված հանրապետականները եւ չցեղակրոնված դաշնակցականները, անդդ բերանս փակել են, ասել են, այ որ մենք ստիպված կլինենք, այդ ժամանակ զիջենք, առանց հասկանալու, երբ որ ստիպված լինեն,
Ուղակի տալու են առանց որևէ երաշխիքի։ Զիջել չի լինելու, հանձնել արդեն։ Արդեն զիջել չի լինելու, լինելու է։ Այն իրաց շատ սիրած կապիտուլյացիա բառը, որը Վասոյանց, իդեպ հենց այդ կոնտեքստում էլ կցանկանայի վերջին հարցը տալ, տեսեք, այսօր իշխանության ներսում ինչ-որ բան է տեղի ունենում, բացի այդ, ինչու, որովհետև իրենց ներկուսակցական քաղաքացիական պայմանագրի ներկուսակցական տիրույթում էլ ինչ-որ բան այնպես չէ, վերջին քվեարկությունները հաշվի առնելով հիշում եք ինչ զրույցներ ծավալվեցին այդ առումով։ Հիմա աշխատանքից հեռացվում է փոխվարչապետը, կրթության նախարարը, հրատեղակալը, այն իրավիճակում, երբ մենք ունենք շատ բարդ հումանիտար աղետի առաջ կանգնած Արցախ փակ միջանցքով, և դրան զուգահեռ ունենք ընդդիմություն, որը կամ փլուզվում է, կամ չի փլուզվում, իրենք նեղվում են, որ ասում են փլուզվում է, լավ, չի փլուզվում, վերափոխումների է ենթարկվում, տրանսֆորմացվում է, բայց ոչ այնտեղից պաշտոնական հայտարարություններ կան, ոչ այնտեղից պաշտոնական հայտարարություններ կան, տպավորություն է ստեղծվում, որ Լաչինը մի հեռավոր Չինաստանում գտնվող պատիտակ բան է, չինական պատիտակ, որը ոչ մեկին ու սերբերի հակամարտության վերաբերյալ, կամ էլ որևէ առնչություն մեզ հետ չունի, հիմա եւ ներիշխանական և ներդիմադիր, հետո գլոբալ ներքաղաքական առումով, այս երկում ինչ է տեղի ունենում, որ չեն կարողանում արձագանքել այս մասը։ Այն է, ինչ որ կոչվում է պետական և քաղաքական համակարգերի անհաղորդություն, այսինքն իրենք այնքան են կտրված իրականությունից, որ ապրում են ավտոնոմ ռեժիմներով, նույնիսկ երկրի կենսական խնդիրներից կտրված, նույնիսկ ձևական առումով իրենց տեղություն չեն տալիս։ Օրինակ, այո, դուք շատ ճիշտ նկատեցիք, ընդհանրապես արտաքին մարտահրավերների համատեքստում կադրային լուծումների շատ զգուշ են գնում, որտեղ ամեն դեպքում, նույնիսկ եթե աննշան ֆիգուրի ես գործից հեռացնում, իշխանության համակարգում որոշակի ցնցումներ են գնում, հա, հիմա իշխանությունը ապրում է ինչ-որ իր շատ սահմանափակ քաղաքական օրակարգով, ենթադրում են, որ Համբարձում Մաթևոսյանը պատժվել է այդ ընտրակերտ ծառայության հայտնի դրվագով իրենց ներկուսակցական բազարների հետևանքի, որը դարձյալ որևէ կապ չունի ոչ նրա փոխվարչապետական ստատուսի հետ, ոչ բանի, ոչ նրա այլ պաշտոնյաների հետ ընկերության հետ։ Եթե ԿՊ-ում արժանապատվությունը հարգի կատեգորիա լիներ, ԿՊ-ը նոր վարչության ընտրություններից հետո բազմաթիվ մարդիկ տիրաժարականներ ներկայացնեն, չսպասեին, որ պաշտոնան կարվեն։ Նախ այդ կեղծիքի հեղինակները մեկ, երկրորդը բոլոր այն քաղաքական պաշտոնյաները, որոնք օրինակ խմբակցության ղեկավարը չին տրվում վարչության անդամ, դրանից հետո խմբակցության ղեկավարի պարտականությունները վայր չի դնում։ Հասկանում եք, սա չգիտեմ անորմալ երևույթ է քաղաքական։ Հոբեց իրենք ուր էին, չէ՞ թվում։ Չէ, այդ ընդհանրը թվում է, հենց այդ է։ Ընդհանրը թվում։ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը, եթե մի փոքր թուլանա անձնական, դուք կտեսնեք ինչ գզվրտոց է այդ ճամբարում տեղի ունենալու, սարսափելի, որտեղ այդ ամբողջ իշխանության կենսունակությունը չակերտավոր պահվում է Նիկոլ Փաշինյանի անձնական հեղինակության շնորհիվ։ Ես թվում է Դումանյանի հրաժարականը վաղուց հասունացել էր, որտեվ իհարկե նրա մտավորական համալսարանական վաստակի առաջ խոնարհում ունեմ, որովհետև նա եղել է համալսանում լավագույն ամբիոնների վարիչներից մեկը, բայց որպես նախարար նա շատ թույլ էր, ընդհանրապես չէր տիրապետում իրավիճակին, նրա հարցազրույցները հավակնում էին երգիծական ժանրին մոտենալ արդեն, տարբեր հարցազրույցներ, թեկուզ ես վերջի հարցազրույցները այդ անսկերի մասին հրապարակի շենքի։ Ես կարծում եմ այստեղ գոնե իշխանությունը հնարավորություն ունի կրեատիվ լուծում գտնել, հույս ունեմ, որ փոխնախարար աշխատանքից ազատվել է նախարար նշանակվելու նպատակով, որտեղ փոխնախարար Ժանա Անդրեասյանի մասին եմ խոսում։ Իմ կարծիքով շատ ավելի լավ է տիրապետում այդ ոլորտի խնդիրներին, քան ինչ վերաբերում է ընդդիմությանը։ Գիտեք, ընդդիմության մասին խորհրդարանական ինչ ասես, ընդդիմությունը խորհրդարանական հիմա ապրում է շատ երանելի մի շրջան, որովհետև իրենք քանի որ ասելիք չունեն, սպասում են ագնացող ռիսկերի, որպիսի դրա ֆոնին կարողանան ռևանշիստական օրակարգ ձևավորեն։ Ես ցավով պիտի արձանագրեմ, որ Նիկոլ Փաշինյանի և Ռոբերտ Քոչյանի ղեկավարած քաղաքական համակարգերը իրար արժան են և անարժան են մեր հանրապետությանը։ Կարծում եմ, այնա կարևոր արձանագրումներ։
Vasulian, scârchina, înceapeta, creze, zruțele, și nu am șat o jama negătac. E ca cui sunem der, ne-a luat un cum ne-a închidat, dar si sunem rizar, gasfam pandipel, merge rusta dita unerine, el hișeț, ne vor tava varum fiul în cale lei democrata ca naile intran cu sacțan ca cahortina haga. Sunem sulenian, sin, menacec merieterum, și arunacumeng.